Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, ես Գեորգի Թումասյանն եմ Թբիլիսիից, Վրաստանից, եւ այսօր ձեր հետ միասին մենք կխոսենք մի շարք կարևոր վերջի զարգացումների մասին, կանդրադառնանք Հայաստանի վարչապետի եւ Թուրքիայի նախագահի հեռախոսազրույցին, ինչպես նաեւ Սյունիքի մարզից երկու երիտասարդի, ինչպես գիտեք, հատել էին սահմանը եւ վերադարձվել են արդեն այդ հարցին եւ համատեքստին ընդհանուր առումով եւ իհարկե նաեւ կխոսենք ձեր հետ միասին Նիկոլ Փաշինյանի կողմից շնորհավորանքի մասին, որը ուղղված էր Ադրբեջանին եւ դրա կարեւորության, նշանակության մասին։ Առաջ երթին կոչ եմ անում ձեզ անպայման լայքեք այս վերլուծությունը, որովհետեւ դա նշանակում է լայքել ոչ թե վերնագիրը, այլ իմ աշխատանքը եւ մեր ձեր հետ միասնական այս ջանքերը ճիշտ վերլուծություն անելու ստեղծված իրավիճակը։ Անցնենք առաջ, իհարկե նաև կոչ եմ անում բաժանորդագրվեք, դրեք զանգակը, լայքեք այս վերլուծությունը եւ գրեք մեկնաբանությունները, բայց անցնելով առաջ ուզում եմ նաև ասեմ, որ տեսեք, հարգելի հայրենակիցներ, տարբերությունը մեծ է, երբ դու պատասխանատու անձնավորություն ես պետության, երբ դու պետության ղեկավար ես եւ երբ դու ուղղակի քաղաքացի ես, որևէ պատասխանատվություն չունես եւ ունես ցանկություններ։ Մենք սա փորձելու ենք ձեր հետ միասին ուղիղ այստեղ ասել։ Հաշվի առնելով, որ ես չեմ զբաղեցնում որևէ պաշտոն այս պահին, ես կարամ սա ասեմ ձեզ շատ ուղիղ եւ անկեղծ։ Պաշտոնյային չպետք է ընկալեք, որ ինքը կատարում է իր ցանկությունները ընդհանրապես։ Ցանկությունների հետ որևէ կապ չունի պաշտոնյայի որոշումները, եթե այդ որոշումները իրոք ուղղված են պետական շահերին։ Հիմա այս իրավիճակում ինչպիսին է Հայաստանի պետական շահերը եւ արդյոք Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ ես տեսնում եմ մեկնաբանություններում ձեր տարբեր գնահատականները, թե ինչ քաղաքականություն է վարում Նիկոլ Փաշինյանը եւ ասելով, որ ես որևէ մեկին չեմ աջակցում, որևէ մեկի դեմ չեմ, այլ գնահատում եմ իրենց քայլերը եւ երբ տեսնում եմ խոսքին, որ Նիկոլ Փաշինյանը ունի ճիշտ որոշումներ, սխալ որոշումներ, նույնիսկ սխալում, որը ես համարում եմ, որ սխալ է շատ դեպքերում, դա իմ անձնական գնահատականն է, այլ ոչ թե պետական առումով գնահատականը, դա նաև պետք է տարբերենք։ Խոսքին, ես ձեր հետ միասին ուղիղ կարամ ասեմ ձեզ, որ Մատվիենկոյի ընդունելը Հայաստանում իմ համար իհարկե անընդունելի է, ինչպես անձնավորություն, ինչպես արժեքների համատեքստում, բայց արեք ուղիղ ասենք։ Պետական առումով, եւ ես կարող եմ քննադատեմ սա, բայց պետական առումով Հայաստանի իշխանությունները ճիշտ են արել, որ ընդունել են Մատվիենկոյին Հայաստանում։ Ինչու՞։ Հայաստանը ունի դիվանագիտական հարաբերություններ Ռուսաստանի հետ, Հայաստանը պատերազմի իրավիճակում չի գտնվում Ռուսաստանի հետ, Հայաստանին պետք է նույնիսկ եթե ամենացածր մակարդակի, նույնիսկ եթե ոչ դաշնակցային, ոչ ընկերական հարաբերություններն են, ունենա հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Եվ այդ իրավիճակում, երբ Հայաստանը փորձում է ստեղծել հարաբերություններ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, ում հետ որ մեկի հետ ցեղասպանության խնդիր կա, եւ փաստացի պատմական լուրջ խնդիր եւ դիվանագիտական հարաբերություններ չունենք, մյուսի հետ Արցախի խնդիրը եւ Արցախի հայաթափումը, որը վերջերս տեղի ունեցավ, դեռ այնքան կարևորություն ունի այդ հարցը, բայց նույնիսկ այդ իրավիճակում Հայաստանը պետական շահերից ելնելով փորձում է ստեղծել հարաբերություններ, չունենալով դիվանագիտական հարաբերություններ եւ ունենալով ռազմական գործողությունների մեծ փորձ, հակամարտության մեծ փորձ։ Այդ իրավիճակում Ռուսաստանի առումով արդյոք Հայաստանը պետք է ընդունի Մատվիենկոյին, ընդունի Լավրովին։ Այո, պետք է ընդունի։ Բայց ինչ պայմաններով, ինչ հետևանքներով։ Տեսեք, Լավրովին հրաժարեց Հայաստանը փաստորեն տալ հնարավորություն, որ կապանում բացեն հյուպատոսություն։ Այս է որոշումը, սուվերեն պետության սուվերեն որոշումը։ Սա է ինչ մենք հարգում ենք։ Սա է ինչ ունի կարևորություն։ Տեսեք, հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, որը այսօր այն իրավիճակում, երբ
Ռուսաստանի հնարավորությունները տարածաշրջանում կտրուկ նվազել են։ Ռուսաստանի դերը տարածաշրջանում կտրուկ նվազել է, որովհետև առաջինը Ռուսաստանը իր դաշնակից դարձրեց տարածաշրջանում Ադրբեջանը եւ 20 թվականի պատերազմին աջակցելով ինքը ուզեցավ Արցախում իր ազդեցության գոտի ստեղծել եւ դրանով կախել Հայաստանի այսպես սուվերենությունը իր վրա, բայց 2022 թվականի Ռուսաստանի ներխուժումից հետո Ուկրաինա պարզ դարավ, որ Ռուսաստանը չունի այն ռազմական հնարավորությունները, որը բոլորը ակնկալում էին, ես չէ, եւ դրա մասին բազում անգամ խոսել եմ, եւ շատերն էին ակնկալում, նկատի ունեմ ոչ բոլորը իհարկե, այլ հայկական դաշտում շատերը ակնկալում էին, որ Ռուսաստանը կկարողանա արդյունավետ մարտական գործողություններ վարել։ Այդ թվում ակնկալում էին դա շատերը պրոռուսական ուժերը Հայաստանում։ Հիմա Ռուսաստանը տապալվեց այս իր քաղաքականության մեջ եւ դրա հետևանքում հարավային Կովկասում ստեղծվել է վակուում, ազատ տեղ է ստեղծվել անվտանգության առումով։ Միևնույն ժամանակ զուգահեռ դրա Թուրքիան մտել է տարածաշրջան շատ ակտիվ, աջակցելով Ադրբեջանին, բացահայտ, ինչպես նաև 2020 թվականի պատերազմում եւ հետպատերազմյան գործողություններում եւ Թուրքիան շատ ակտիվ մտել է հենց հարավային Կովկաս եւ կենտրոնական Ասիա եւ Ռուսաստանից այս տարածքներում ազդեցությունը խլել է։ Այս իրավիճակում Հայաստանը հաշվի առնելով, որ Ռուսաստանի ազդեցությունը նվազեց, եթե Ռուսաստանը հաղթեր այս պատերազմում 3 օրում, համոզեցնում եմ ձեզ, լրիվ ուրիշ իրավիճակ է ստեղծվելու տարածաշրջանում։ Հայաստանը չէր կարողանալու հրաժարվել միութենական պետություն մտնելուց, ինչը առաջարկում են գիտեք ով, Ռոբերտ Քոչարյանը բացահայտ եւ իր դաշնակիցները այդ քաղաքական ընդդիմություն կոչված շերտում։ Բայց չնայած դրա, որ իրավիճակը աշխարհաքաղաքական չի համապատասխանում Հայաստանի գուբերնիա դարձնելու ծրագրին, այդ մարդիկ, որովհետև իրենք գործակալական օրակարգ են ծավալում, շարունակում են անել այն, ինչ Ռուսաստանը պատվիրել է Հայաստանը դարձնել գուբերնիա։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, քաղաքացիական պայմանագիրը, տեսնելով, որ ստեղծվել է հնարավորություն Ռուսաստանը տարածաշրջանից դուրս եկել, Հայաստանը հիմա պետք է միևնույն ժամանակ ինքը կարողանա ինքնուրույն Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններ կառուցի, այլ ոչ թե Մոսկվայի միջոցով, ինչը պատմության առումով երկար ժամանակներ եղել է եւ ստեղծել է լուրջ խնդիրներ մեր համար, որովհետեւ հայազգը փաստորեն գործիք է եղել պատմության ընթացքում ռուսների համար տարածաշրջանում, երբ որ Մոսկվան էր մեր տեղը բանակցում եւ մեր տեղը հարցեր լուծում թուրքերի հետ։ Հիմա Հայաստանը փորձում է ուղիղ հարցերը լուծել, միևնույն ժամանակ փորձում է գտնել նոր դաշնակիցներ։ Ռուսաստանը այդ հնարավորությունները ալիևս չունի։ Դա փաստ է։ Ռուսաստանի ռազմական հնարավորությունները չեն համապատասխանում նրան, որ ինքը Հայաստանին կարողանա օգնել, մյուս հարցն է, որ ոչ էլ ուզում է դա անել, որովհետև իր նպատակում է այդպես կոչված էքստրատերիտորիալ Զանգեզուրի միջանցքը Ադրբեջանի հետ։ Հաշվի առնելով դա, Հայաստանը գտնում է դաշնակիցներ Հնդկաստանում, գտնում է դաշնակիցներ Ֆրանսիայում, ճիշտ է, խնդիրներ կա ֆրանսիական զենքի մատակարարման ուղղությունով, ուրեմն Վրաստանի տարածքով, որտեղ Վրաստանը շեղվել է եվրոպական ճանապարհից, բայց ընդհանուր առումով Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, եվրոպական ուրիշ պետություններ, Հնդկաստան, Հայաստանը փորձում է գտնել նոր դաշնակիցներ, բայց Հայաստանը դառնում է սուբյեկտ, որը սկսում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ վարել բանակցություններ եւ կայունացնել իրավիճակը։ Հիմա ինչպես է դա տեղի ունենում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը զանգահարում է Ռեջեփ Թայիփ Էրդողանին եւ շնորհավորում է իրեն տոնի առիթով։ Սա լուրջ քաղաքական քայլ է։ Էմոցիոնալ առումով չգնահատենք սա։ Ոչ տոնի հետ սա ունի կապ, ոչ այդ տոնի նշանակության հետ։ Սա քաղաքական, աշխարհաքաղաքական քայլ է։ Թուրքիան հարևան պետություն է։ Մենք պետք է ապրենք իրականությունում։ Հարգելի հայ ժողովուրդ, չի կարելի ապրել քո հորինված ցանկությունների իրականությունում, հորինված իրականությունում։
պետք է ապրել իրական իրականությունում, որովհետև եթե դու ապրում ես հորինված իրականությունում, կարա ստեղծվել այնպիսի իրավիճակ, որի համար դու պատրաստ չես։ Խոսքին, նույն առումով Հայաստանը փորձում է նվազեցնել սպառնալիքները Ադրբեջանի հետ հարաբերություններում։ Հիմա մենք կանցնենք դրան, ավարտեմ Էրդողանի հետ հարցազրույցի ուրեմն հեռախոսազանգի հարցը եւ կարևոր է այդտեղ նշել, որ Էրդողանը շնորհավորել է Հայաստանին, Փաշինյանին, որ եվրոպական ուրեմն գագաթնաժողովը Հայաստանում է անցկացվելու 2026 թվականին քաղաքական այդ լուրջ գագաթնաժողովը։ Սա երկկողմ արդեն սուբյեկտների բանակցություններ են, ճանաչում է իրար, ընկալում է, որ կա երկու սուբյեկտ, կա Թուրքիա, կա Հայաստան, սրանով Թուրքիան ճանաչում է Հայաստանի պետություն լինելը, մեր համար սա առաջնահերթություն է, որովհետև միջև իրանք դիվանագիտական հարաբերություններ չունեն մեր հետ, իրենք չեն ճանաչում մեր պետության գոյությունը։ Այս դեպքում պետք է սա ընկալենք եւ պետության գոյությունը ճանաչվում է միայն դիվանագիտական հարաբերություններ ունենալով։ Ուստի եւ սա շատ կարեւոր է։ Սրանով Ռեջեփ Թայիպ Էրդողանը ոչ միայն նաեւ քայլ է անում ի պատասխան Նիկոլ Փաշինյանի քայլի, որովհետեւ մենք գիտենք, որ Նիկոլ Փաշինյանն է նախաձեռնի այս զանգը եւ դա շատ դրական է այս առումով, որովհետև նույն շնորհավորանքը ինքը Իրանի ուղղությունով է տարածել, Փեժեշկյանի հետ է խոսել եւ նույն շնորհավորանքը հիմա կասեմ, որ Ադրբեջանին է ուղղել։ Ուստի Հայաստանը երեք իր իսլամական հարևանին շնորհավորել է այս իսլամական տոնը եւ դա Հայաստանի համար ճիշտ դիվանագիտական քաղաքականություն է։ Հարգելի հայրենակիցներ, դուք կարող եք սա չընդունել, կարող եք էմոցիոնալ առումով ասել, որ կողմ չեք, բայց հենց այդ է տարբերությունը ձեր միջև եւ ղեկավարի պաշտոնում գտնվող անձնավորության միջև։ Ինքը պետք է ծավալի այնինչ նպաստում է Հայաստանի պետական շահերին, իսկ դուք կարաք խոսել, ասել այն, ինչ նպաստում է ձեր ցանկություններին, ձեր էմոցիոնալ գնահատականներին, խնդիր չկա, ժողովրդավարությունը հենց դա է։ Ձեզ Նիկոլ Փաշինյանը չի ստիպում, որ դուք Նիկոլ Փաշինյանի կարծիքի լինեք։ Ի համեմատ խոսքին ինչպես իրավիճակը ստեղծված է Ադրբեջանում։ Հիմա երկրորդ դրա հատվածը։ Սա նշանակում է, որ Ռեջեփ Թայիպ Էրդողանը նաև պատրաստվում է եւ ինչ որ առումով արդեն ընդունում է այն, որ մյուս տարի փաստացի եվրոպական այդ քաղաքական ուրեմն գագաթնաժողովին, որը տեղի է ունենալու Հայաստանում, Երևանում, եւ որը գիտեք, որ դրանից հետո Ադրբեջանում է տեղի ունենալու, Հայաստանում գագաթնաժողովի ժամանակ փաստացի Հայաստանը ընկալելու է եւ հյուրընկալելու է, ընդունելու է նաեւ Թուրքիայի նախագահին իր պատվիրակությունով Ռեջեփ Թայիպ Էրդողանին։ Մենք պետք է սա սկսենք արդեն ձեր հետ միասին հասկանալ եւ ընկալել, պատրաստվել նաեւ եւ ազգովի հասկանալ ինչ է տեղի ունենալու։ Տեղի է ունենալու այն, որ բոլոր եվրոպական պետությունների առաջնորդները, Եվրոպական միության, Միացյալ Թագավորության, բոլոր եվրոպական պետությունների ղեկավարները գալու են Երևան։ Եվ գալու են նաև շատ մեծ հավանականությամբ, ես հուսով եմ, որ դա տեղի կունենա, նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Եվ որովհետև այդ գագաթնաժողովի մաս է, որտեղ որ տեղի է ունենում այդ գագաթնաժողովը, ամենտեղ Ռեջեփ Թայիպ Էրդողանը նաև այցելում է Թուրքիան այդ հարթակի մաս է։ Եվ Թուրքիան իր համաձայնությունն է տվել նաև, որ Երևանում տեղի ունենա այդ գագաթնաժողովը, ինչպես նաև նույնը արել է Իլհամ Ալիևը Ադրբեջանը։ Բայց Հայաստանն էլ է իր համաձայնությունը տվել, որ այդ գագաթնաժողովը 27 թվականին տեղի ունենա նաև Ադրբեջանում։ Հիմա կարևոր հարց է կանգնած օրակարգում նաև, որ մյուս տարվա այդ գագաթնաժողովի համար Երևան պետք է գա նաև, եւ սա տրամաբանական է, ըստ այդ փաստաթղթի, ըստ այդ հարթակի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։
Ասեմ ձեզ նախորոք, որ դա նաև նշանակում է, որ Հայաստանի վարչապետը մյուս գագաթնաժողովին, որը Բաքվում տեղի կունենա Ադրբեջանում, պետք է նաև այցելի Բաքու։ Ուրեմն մենք տարածաշրջանում ունենք արդեն ստեղծված նոր իրավիճակ, որը տալիս է Հայաստանին հնարավորություն բարձրացնել իր սուբյեկտությունը։ Առաջի անգամ փաստորեն տեղի կունենա այսպիսի բարձր մակարդակի միջոցառում Երևանում, բոլոր եվրոպական պետությունների առաջնորդները կլինեն Երևանում եւ այդտեղ Հայաստանը կընկալի նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարներին։ Սա նշանակում է, որ մենք լուրջ առումով մոտենում ենք դիվանագիտական հարաբերությունների ձևավորման հնարավորությանը, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ձևավորման եւ ուրեմն ավարտին, եւ սրանով պատերազմի սպառնալիքները նվազեցնում են եւ նույնիսկ զրոյին են մոտենում, Հայաստանը ձևավորում է իրավիճակ, որում միջև ընտրությունները Հայաստանում այս լուրջ միջոցառումը կցույց տա, որ Հայաստանը առաջ երթին կարևորագույն սուբյեկտ է եւ անկախ պետություն է, հիշեցնեմ, որ այդ նույն եվրոպական քաղաքական հարթակում Ռուսաստանը չկա ոչ թե այն պատճառով, որ եվրոպական պետություն չէ, եվրոպական պետություն է, բայց այսօր ավելի ինքը ասիական պետություն է, որը Եվրոպայի դեմ պատերազմ է վարում։ Եվ հաշվի առնելով դա, այո, այդտեղ չկա Ռուսաստանը, կա իհարկե Ուկրաինան, չկա նաև Բելարուսը, հասկանալի է։ Ուստի Հայաստանում մենք ստանում ենք շատ բարձր մակարդակի իրավիճակ, որը կարելի է օգտագործել ի օգուտ նրա, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները կարողանան ձևավորվել եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը լինի ապահովված, Հայաստանի հանդեպ սպառնալիքներ չլինեն եւ մենք պատրաստվենք դիվանագիտական հարաբերությունների ձևավորման, ինչը նշանակում է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ճանաչելու են Հայաստանի Հանրապետությունը, իր պետականությունը, իր տարածքային ամբողջականությունը, ինչը մտնում է Հայաստանի Հանրապետության ուղիղ կենսական շահերի մեջ։ Հիմա, երբ ես ասում եմ Հայաստանի Հանրապետություն, պետք է տարբերենք իրարից հայոց բնորանը, պատմական եւ Հայաստանի Հանրապետությունը։ Սա շատ պարզ է կարծում եմ բոլորի համար։ Հայոց բնորանը ուրիշ ծավալի պատմական տարածք է եւ որևէ մեկը չի շղթում իր պատմությունը, դա անհնար է, նույնիսկ այն դարում, երբ կա ChatGPT, կա ուրիշ հնարավորություններ եւ բոլորը կարող են ստուգել եւ պարզել հայոց բնորանի մասին մանրամասները, թուրքերի պատմության մանրամասները, փաստերը դառնում են փաստ, կեղծել փաստերը չի ստացվի։ Բայց միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետություն է եւ այո, 3 միլիոն ժողովուրդը այստեղ ունեն պետություն եւ 30 միլիոն քրդերը չունեն պետություն։ Եվ այն, որ հայ ժողովուրդը ունի պետություն, դա մեր լուրջ պատմական հաղթանակն է։ Այդքան պատմական պարտություններից հետո դա պատմական հաղթանակ է։ Հիմա այդ պատմական հաղթանակը ամրապնդելու հնարավորություն է այդ եվրոպական գագաթնաժողովը եւ ամրապնդելու հնարավորություն է այդ թվում հյուրընկալել Հայաստանի մայրաքաղաքում եվրոպական առաջնորդների հետ միասին հարևան պետությունների, այդտեղ Իրանը չկա, այդտեղ կա Թուրքիան, Վրաստանը եւ Ադրբեջանը, հարևան նաեւ այս պետությունների առաջնորդներին։ Հայկական հանրությունը պետք է հասկանա, որ սա դավաճանություն չի Հայաստանի պետական շահերի։ Սա Հայաստանի պետական շահերի ի նպաստ է եւ սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է գնա այդ քայլերը, ինչքան էլ էմոցիոնալ առումով սա անընդունելի լինի մեր հանրության համար։ Այս ֆոնի վրա Հայաստանի վարչապետը հաշվի առնելով, որ կա լուրջ սպառնալիքներ դեռ, որովհետև Իլհամ Ալիևը չի ցանկանում այդ սցենարը։ Իլհամ Ալիևին պետք չէ խաղաղություն Հայաստանի հետ։ Ինքը ունի 5 միլիարդ դոլար ռազմական բյուջե այս տարի։ Հայաստանը ունի 1.8 միլիարդ դոլար ռազմական բյուջե այս տարի։ Ուստի միայն այս տարվա հնարավորություններով Ադրբեջանը բազում անգամ ավելի առաջ է եւ չի տալի Ադրբեջանը հնարավորություն, որ մենք կարողանանք ամրապնդել մեր բանակը, որովհետեւ ել ավելի իր ծախսերը աճեցնում է։
Հայաստանին պետք է երկարաժամկետ խաղաղություն։ Եվ Իլհամ Ալիևը, մենք նախորդ վերլուծությունում դրա մասին խոսեցինք, բացելով օդանավակայաններ, ուրեմն մի քանի ուղղությունով, մենք խոսեցինք Լաչինի օդանավակայան, Զանգիլանի օդանավակայան, Ֆիզուլիի օդանավակայան, Ստեփանակերտում օդանավակայանը, ուստի այդ առումով Ադրբեջանը ռազմական հզորացում է անցկացնում։ Մենք խոսեցինք ձեր այդ JF-17 բլոկ 3 չինական եւ պակիստանական ուրեմն օդային ուժերի այդ ինքնաթիռի գնման մասին, որի քանակը 40 է հասցրել հիմա Ադրբեջանը եւ պատրաստում է գնել, դրա մասին նաեւ որ ամրապնդում է իր զինված ուժերը 2.4 միլիարդի մասին է խոսքը, որ Ադրբեջանը ներդրում է անում օդային ուժերի մեջ։ Ուստի Ադրբեջանը իհարկե ցանկանում է էքստրատերիտորիալ միջանցք։ Մենք ձեր հետ խոսեցինք, որ Լաչինից վերջերս Էրդողանը նաեւ խոսել է էքստրատերիտորիալ միջանցքի մասին, բայց Հայաստանի շահերի մեջ է մտնում, որ չլինի էքստրատերիտորիալ միջանցք, այլ լինի Հայաստանի տարածքներով անցնող ճանապարհներ, որը կվերահսկի հայկական կողմը, դա կամրապնդի Հայաստանի պետականությունը։ Ուստի Հայաստանը ամեն ինչ է անում, որ քանդի Ադրբեջանի պատերազմի թեզը։ Եվ Ադրբեջանի պատերազմի թեզին մենք տեսնում ենք, որ կան ուժեր եւ բացահայտ կան այդպիսի ուժեր Հայաստանում, որոնք փորձում են օգնել Ադրբեջանին շարունակել ռազմատենչ երկկողմ ռետորաբանությունը։ Այդ ուժերը գտնվելով ընդդիմությունում, չունենալով պատասխանատվություն, որոնք նույնիսկ երբ երկու տղայի հարցը կոնկրետ կանգնավ երեք եւ հարցեր իրանց առևանգել են, թե իրենք կորել են, թե ինչ է տեղի ունեցել, մենք տեսնում ենք իրանց ցանկությունները այդ թվում, որ այդ դրանից թեմա սարքեն, որովհետեւ իրենց պետք է խնդիր, իրենց պետք է պատերազմ, եւ ասեմ պատերազմի սցենարը շատ կարճ։ Տեղի է ունենում պատերազմ Սյունիքում, Ադրբեջանը հարձակվում է, այդ ուղղությունով իրենք փորձում են անել հեղաշրջում Հայաստանում, զուգահեռ դրա ռուսներին տալիս են հնարավորություն մտնեն Սյունիք եւ Սյունիքում խաղաղապահների իրավիճակում, ինչպես Արցախում, այդտեղ ձևավորեն առաքելություն, որի միջոցով կհանեն ադրբեջանցին, որտեղ ադրբեջանցին պետք չի օկուպանտ լինել Հայաստանի տարածքում, ադրբեջանցիքը կքաշվեն յետ, սա կվաճառվի այդ դաշտի կողմից ինչպես հաղթանակ, իրականում Սյունիքի արցախիզացիա է տեղի ունենում, Հայաստանը Սյունիքը հանձնում է Ռուսաստանին, սրանով ստացվում է, որ էքստրատերիտորիալ Զանգեզուրի միջանցքը Ռուսաստանը բացում է այդտեղ, Թուրքիա եւ Ադրբեջանի համար, Հայաստանի տարածքներով արդեն հարցը լուծում է ոչ թե Հայաստանը, Երևանը, այլ հարցը լուծում է Մոսկվան, Անկարան եւ Բաքուն, էլ հարց չունի Փաշինյանի կամ Երևանի հետ լուծելու։ Միանգամից Մոսկվայի հետ են հարցը լուծում, իսկ Հայաստանը որևէ ապագա եվրոպական չունի, որտեղ իր տարածքների մի մասը Սյունիքը փաստացի օկուպացված է Ռուսաստանի կողմից։ Սա է սցենարը։ Ես ձեզ ասում եմ շատ պարզ, անկեղծ։ Այս սցենարը թույլ չտալը նշանակում է, որ դու անում ես ամեն ինչ, որ թույլ չտաս Ադրբեջանը հարձակվի քո վրա։ Ձգում ես ժամանակ նրա համար, որ հասնես խաղաղության պայմանագրին, ձևավորես խաղաղության պայմանագիր, ստեղծես արդեն անվտանգային այնպիսի իրավիճակ, որ Ադրբեջանը ել չունենա որևէ թեզ եւ հիմքեր հարձակվելու, այդ ոչ միայն հիմք այն առումով, որ ինքը իրական հիմքեր ունի, այլ թեզ ուղակի, որովհետեւ Ադրբեջանին թեզ է նաեւ պետք։ Եվ մենք տեսնում ենք, որ ռետորաբանությունը, որը իրականում տեսեք, հիմա տեսնում եք հայկական հանրությունում փորձում են ասել, որ իբրև Փաշինյանի եւ Փաշազադեի հայտարարությունները հայկական եկեղեցու ուղղությամբ մեկ ուղղությունից են։ Ոչ, հարգելի հայրենակիցներ, ոչ։ Փաշազադեն եւ Գարեգին Բն միմյանց ուղղությունով մեկ տրամաբանություն ունեն՝ կոնֆլիկտը վերականգնել, կոնֆլիկտը շարունակել։ Հասկանում եք։ Փաշազադեին դա ձեռ է տալի։
Գարեգին Բ-ն դա անում է, որովհետև ռուսներին պետք է այստեղ հակամարտության շարունակում։ Իրենց չի կարելի, որ հակամարտությունը ավարտվի։ Եթե ավարտվում է հակամարտությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, Հայաստանի տարածքային ամբողջականության էլ սպառնալիք չկա, Ռուսաստանը տարածաշրջանում մեզ էլ պետք չէ։ Ինչը նշանակում է, որ Հայաստանը արդեն Եվրոպայի եւ Ամերիկայի հետ միասին այստեղ սուբյեկտ է դառնում եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարցերը լուծվում են։ Ուստի Ռուսաստանին դա ձեռ չի տալի եւ Ռուսաստանին պետք է օգտագործել բոլոր իր ուժերը, որոնք հիմա կսկսեն ոչ միայն Արցախի հարց բարձրացնել, Արևմտյան Հայաստանի հարց բարձրացնել, Արարատի հարց բարձրացնել, բոլոր հարցերը։ Դա մեր պատմական բնորանի մաս է, բայց դա Հայաստանի Հանրապետության մաս չէ։ Իմ նախնիները Կարսից են, բայց ես չեմ կարող Հայաստանի Հանրապետությունից պահանջել, որ ինքը իր միջազգայինորեն ճանաչված սահմաններից դուրս գա, գնա եւ Կարսը ազատագրի, որովհետեւ դա իմ պատմական հայրենիքն է։ Ես չեմ կարող դա Հայաստանի Հանրապետությունից պահանջեմ։ Գիտեք ինչու։ Որովհետեւ 3 միլիոն մարդ է ապրում Հայաստանի Հանրապետությունում, եւ եթե ես իմ տան մասին եմ մտածում, որը իմ նախնիները ունեցել են Կարսում, ես առաջի հերթին պետք է մտածեմ այն 3 միլիոն մարդու մասին, ով ունի այսօր տուն եւ կարա այդ տունը կորցնի, որովհետեւ պատերազմի դեպքում կարա նույն ճակատագիրը, որը մենք ունեցել ենք Սփյուռքից, այսօր Սփյուռքում գտնվող, ես նկատի ունեմ ամբողջ հայկական Սփյուռքը, այդ մարդիկ ժառանգներն են հայոց ցեղասպանության զոհերի, այդ թվում ով փրկվել է ցեղասպանությունից։ Ուստի պետք է հասկանանք, որ մենք իրավունք չունենք Հայաստանի Հանրապետությանը, հատկապես այն մարդիկ, ով այստեղ չեն գտնվում։ Ես ինձ համարում եմ, որ ես մեկ տարածաշրջանում եմ գտնվում, եւ ես ինձ Սփյուռքը հայ չեմ համարում։ Վրաստանում գտնվելով, Թբիլիսիում գտնվելով, սա Սփյուռք չէ։ Ինչպես նաեւ Սամցխե Ջավախեթի մեր հայությունը Սփյուռքում չի գտնվում, բայց Սփյուռքի հայությունը նաեւ պետք է հասկանա, որ այնտեղից կոչ անել, որ Հայաստանի Հանրապետությունը իր սահմաններից դուրս ցանկ ունենա ինչ որ օրակարգ, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությանը ստեղծել իրական անվտանգության խնդիրներ։ Վտանգ Հայաստանի Հանրապետության համար։ Եթե ձեր համար պարզ չէ Հայաստանի Հանրապետություն բառը, ապա ասեմ 3 միլիոն հայի համար, Հայաստանի քաղաքացու համար, իրանց ընտանիքների համար, իրանց երեխաների համար, իրանց ապագայի համար, այդ երեխաների երջանիկ ապագայի համար, իրենց տանը, որ չդառնան իրենց տունը լքեն եւ ստիպված լինեն իրենց տները լքել եւ չկրկնեն մեր պատմությունը, որը տեղի ունեցել, ինչպես Արևմտյան Հայաստանի տարածքում, այդպես էլ Արցախում, Ադրբեջանի ուրեմն Բաքվում եւ այլն, Գանջայում եւ այլն։ Հա կարող եմ նաեւ մարդիկ գրում են, ասում են, ինչի ես այս քաղաքների այս անունները օգտագործում։ Կարող եմ ուրիշ անուններ օգտագործեմ, հարգելի հայրենակիցներ։ Բայց ես երբ դեմ եմ նրա, որ Ադրբեջանը օգտագործի Երևան բառը եւ Երևան պետք է օգտագործի Ադրբեջանը եւ Գորիս պետք է օգտագործի, այլ ոչ թե Գորուս, ինչպես իրանք փորձում են եւ այլն, ես նաեւ հասկանում եմ, որ սա պետք է երկկողմ լինի։ Եվ երկկողմ նշանակում է, որ ես գիտեմ, որ պատմության տարբեր հատվածներում ադրբեջանական տարբեր վայրերը տարբեր անուններ են ունեցել։ Այո, Ստամբուլը ի վերջո Կոնստանտինոպոլ է եղել երկար ժամանակ եւ ամբողջ մարդկության պատմությունը դա գիտի։ Եվ ինչ դրանից։ Հարցը դրանում չէ, մենք պետք է նայենք եւ ապրենք ոչ թե անցյալում, այդ անցյալը այս պահին էլ չկա։ Մենք պետք է ապրենք ներկայում եւ կառուցենք ապագա։ Դա շատ կարեւոր է։ Ապագա սերունդների համար մենք կարող ենք հզոր պետություն կառուցել, հզոր հայություն կառուցել։ Բայց եթե մենք սխալ հիմա թույլ տանք, մենք կարող ենք կորցնել այն, ինչ ունենք։ Եվ ես որևէ մեկին չեմ սպառնում որևէ բանով։ Բայց եւ ես ոնց կարամ սպառնալ։ Բայց ես ուղղակի ասում եմ, համեմատեք Հայաստանի հնարավորությունները Ադրբեջանի հնարավորություններին։ Անկեղծ 3 միլիոն բնակչություն է Ադրբեջանում 10 միլիոնից արդեն ավել։ Թուրքիայի մասին խոսք չի գնում։ Համեմատեք 1.8 միլիարդ դոլարի բյուջեն համեմատեք 5 միլիարդ դոլարի բյուջեին։ Եվ ես տեսնում եմ տարբեր մարդիկ, այդ թվում մեկ երիտասարդ միջազգային հարաբերությունների 3-րդ կուրսից տարածվել է իր տեսահոլովակը, որը
վարչապետին հարց է ուղղել եւ ասել է, որ 300,000 քառակուսի կիլոմետր կցանկանար։ Ինչ է նշանակում կցանկանար։ Ինչպես կարելի է խոսել ցանկությունի մակարդակով։ Գիտեք ինչքան պետություն կա, ով կցանկանար ուրիշ սահմաններ ունենալ։ Բոլորը, բոլոր պետությունները։ Ես չգիտեմ այնպիսի պետություն, որը չեր ուզենա, որ իր սահմանները ել ավելի մեծ լինեին։ Բայց ես գիտեմ նաև բոլոր պետությունները, որ չեն ուզում իրենց սահմանները ավելի փոքր լինեն։ Ասեմ ձեզ, որ մենք մտել ենք այն դար, որտեղ որ մարդու գիտելիքը ունի ամենամեծ կարևորությունը, այլ ոչ թե քանակը մարդկանց։ Ուստի Հայաստանը հայազգը, որը գիտելիքի առումով իրոք շատ առաջ է, շատերից, կարող է փոքրիկ Հայաստանում, փոքրիկի համեմատ շատ ուրիշ պետությունների, տարածքով փոքրիկ, բնակչությամբ փոքրիկ, ստեղծել այնպիսի հզոր պետություն, որը կհամապատասխանի մեր բոլորիս երազանքների։ Հիմա այս առումով նաև ասեմ, ինչու է Փաշինյանը շնորհավորել Ադրբեջանին եւ Ադրբեջանի ժողովրդին եւ ցանկացել է երկու ժողովուրդների խաղաղություն։ Սա Փաշինյանի դիվանագիտական քայլն է։ Բացի նրանից, որ զուգահեռ երկու երիտասարդին միանգամից վերադարձրեցին Հայաստան եւ որևէ խնդիր այդտեղ չկա, եւ ես շատ ուրախ եմ, որ իրենք ողջ են, առողջ են, ամեն ինչ նորմալ է։ Բացի դրանից, այդ քայլը ստեղծեց դրական մթնոլորտ։ Եվ Հայաստանը հաղթեց այդ քայլով։ Այո, Իլհամ Ալիևը եթե ագրեսիվ ռետորաբանություն շարունակի, Հայաստանը հաղթած է մնում։ Միևնույնն է, միջազգային առումով եւ պատերազմի համար հիմք չունենալու առումով Ադրբեջանի ուղղությամբ։ Եթե Իլհամ Ալիևը դրական ռետորաբանություն ունենա, մենք նաեւ հաղթած ենք դրանից։ Մենք մեր նպատակը ունենք։ Մենք չպետք է մտնենք Իլհամ Ալիևի ցանկությունների նպատակում, դա ռազմատենչ, ռազմական, ագրեսիվ ռետորաբանությունն է։ Դա չի համապատասխանում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերին։ Եվ այն մարդիկ, ով այսօր Հայաստանից փորձում են ձեզ էմոցիոնալ առումով բարձրացնել այսօր եւ ասել, որ Հայաստանը իբրև հրաժարվում է, ժխտում է Արարատը։ Ոնց կարող ես ժխտել Արարատին։ Ամեն օր Երևանի եւ Հայաստանի շատ բնակավայրերից մարդիկ նայում են մեր պատմական կարևորություն ունեցող սարի վրա, բայց որը չի գտնվում Հայաստանի Հանրապետության տարածքում, նորություն եմ ասում որևէ մեկի համար։ Որևէ մեկը նոր իմացավ, որ սովետական ժամանակվա ընթացքում եւ հիմա էլ Հայաստանի տարածքում չի գտնվել Արարատը։ Եվ ինչու՞ է խնդիրը դրա։ Դրանով իր արժեքը 1%-ով 0.001%-ով չի նվազում մեր ազգի համար։ Բայց դրանով, որ մենք Արարատի համար պատերազմ չենք վարում, աճում է հնարավորությունը, հավանականությունը, որ հայ ազգը շարունակի ապրել, կերտել իր հայրենիքում եւ պետությունում։ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է մեր հայրենիքում։ Մեր հայրենիքը չի սահմանափակվում Հայաստանի Հանրապետությունով, պատմական հայրենիքը, բայց Հայաստանի Հանրապետությունը գտնվում է մեր հայրենիքում եւ առաջնահերթություն է բոլոր հայերի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ոչ միայն բոլոր հայերի նաեւ ամեն ինչ անել, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակի իր գոյությունը իր միջազգանորեն ճանաչված սահմանների ներքո զարգանա եւ ամենալավ տարբերակում դառնա Վրաստանի հետ միասին Եվրոպական միության անդամ։ Ինչով կամրապնդի իր անվտանգությունը դարերի ընթացքում, դարերի, հազարամյակների։ Ընդմիշտ կարելի է ասել, հայոց պատմությունը դրանից հետո կլինի ապահոված, որովհետեւ լրիվ ուրիշ կարգավիճակ կստեղծվի Եվրոպական միությունը մարդկության համար այսօր ամենահզոր կարելի է ասել կենտրոններից մեկն է Միացյալ Նահանգների հետ միասին։ Ուստի հարգելի հայրենակիցներ, այս վերլուծությունը նպատակ ուներ ձեր հետ միասին հասկանալ ստեղծված իրավիճակը եւ ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր քննարկում ստացվեց։ Ես շնորհակալ եմ ձեզ ուշադրության համար, մենք կհանդիպենք, ցտեսություն։